Արձագանք։ Ճիշտն ասած, զարմացա։ Ես վկայակոչեցի կառավարության ծրագրի շատ կոնկրետ կետ։ Հիմա դուք ասում եք դա կարևոր չի։ Ո՞նց կարա անկարևոր բանը կառավարությունը իր ծրագրում սոցիալական 3 խոստումներից չափելի մեկը անկարևոր մի բանի մասին լինի։ Զարմանալի է։ Կոնկրետ 75,000 դրամը դարձնել 85,000։ Ես կարծում եմ շատ էլ կարևոր է եւ շատ էլ ճիշտ թիրախ է, որովհետեւ մի բան է մեդիան աշխատավարձը, միջին աշխատավարձը, մի բան է նվազագույն աշխատավարձը արդար բաշխման տեսանկյունից։ Դուք ասում եք անկարևոր մի բան, վերանայված եվրոպական սոցիալական խարտիա։ Գիտեք, աշխարհի նույնիսկ զարգացած երկրներն են վավերացրել, եւ սա շատ հին պատմություն ունի։ Այստեղ հստակ ասում է, որ միջին աշխատավարձը պիտի նվազագույն աշխատավարձը լինի միջինի 40%-ը, պարոն Թորոսյան։ Եվ սա ասում է արդար բաշխման տեսանկյունից։ Այսինքն հիմա այն ինչ որ դուք տրամաբանորեն ասում եք, գուցե տրամաբանական հիմք կա, բայց սրանք կոնկրետ ցուցանիշներ են։ Եվ ի դեպ նվազագույն աշխատավարձը պիտի դառնա 95,000 դրամ, որ խարտիայի պահանջը կատարված լինի։ Շնորհակալություն։